Ողջույն, սիրելի բարեպաշտ հավատավոր հայրենիներ, սիրելի հերոստատիտողներ։ Այսօր մենք խոսելու ենք Գյուտխաչի տոնի մասին, որ կապված է պատմական մի դեպքի հետ, որ տեղի է ունեցել 327 թվականին բյուզանդական Կոստանդիանոս կայսրի մայրը, հեղինե կայսրուհին, Քրիստոսի խաչը գտնելու նպատակով այցելել է Երուսաղեմ և Հուդա անունով մի հրեա օգնել է կայսրուհուն գտնել Գողգոթայի Հիսուսի ուրեմն խաչվելու վայրը, որոններից հետո գտնվել է Քրիստոսի և նրա հետ խաչված երկու ավազակների խաչերը և տիրոջ խաչը ճանաչելու համար մի պատանու դիակ հերթով դրել են խաչերի վրա, երրորդի վրա պատանին հարություն է առել և ոտքի կանգնել, դրանով ճանաչվել է տերունական խաչը։ Խաչապայտի գյուտից հետո հեղինե կայսրուհին բարեկարգել է Երուսաղեմի սրբազան վայրերը և Գողգոթայում Սուրբ հարություն անունով Սուրբ հարության տաճարն է կառուցել, որտեղ էլ հետագայում զետեղվել է տիրոջ խաչապայտը։ Այդ հրաշքից հետո Հուդա հրյան, այս ով օգնել էր հեղինե կայսրուհուն, քրիստոնեություն է ընդունել, դարձի է եկել, դարձել Երուսաղեմի կյուրեղ եպիսկոպոս, հետագայում մոր Աննայի հետ նահատակվել է։ Հայ եկեղեցին խաչի գյուտը տոնում է հոկտեմբերի 23-ից 29-ը ընկած, ուրեմն հանդիպող, ուրեմն կիրակի օրը։ Հույները այս տոնը միացրել են խաչ վերացի տոնին, իսկ կաթոլիկ եկեղեցին այն տոնում է մայիսի 3-ին։ Ի տարբերություն մյուս առաքելա հիմն եկեղեցինների, մեր եկեղեցում Սուրբ խաչին վերաբերող տոները ամենաշատն են և դրա հիմքերը գալիս են դեռ հնուց, երբ Քրիստոսի առաքյալների, նրա սրբերի և Գրիգոր Լուսավորչի միջոցով խաչի նշանի զորությամբ հաստատվեց հայոց եկեղեցին։ Այսօր խաչի միջոցով ուրախացավ երկինքը, երկիրը և այսօր բարգավաճելով պայծառացավ Սիոնը, ասել է թե մայր եկեղեցին։ Այսօր անարատությամբ հարսնացած ընդհանրական առաքելական եկեղեցին իր գլուխը պսակով զարդարած ու պշնված հրճվանքով և բերկրանքով լցված փառաբանում է խաչը և նրա խաչյալին։ Ընդհանրապես իր պահպանիչ ու ամեն ինչին հաղթող զորությամբ մեր Տերը իր թևերը տարածեց բոլոր հեթանոսների վրա իր խաչելությամբ և նրա գերահրաշ ու սոսկալի փառքից զարհուրելով դողացին սանդարամետականների լեգիոնները, քանզի նայեցին ու խաչի վրա տեսան Աստծո անմաղ, անժամանակ ու էյակից որդուն ճշմարտապես մարդացած ու բազուկները փայտին գամերով մեխած։ Խաչը մեր կյանքի միակ լուծումն է։ Խաչը անկասկած քրիստոնեության մեծագույն խորհրդանիշն է։ Նրա վրա մեր Փրկիչը, մեր Տերը իր կյանքը զոհաբերեց և խաչի վրա թափված արյան շնորհիվ մարդու և Աստծո միջև խաղաղություն հաստատեց, քանի որ Աստված այնքան սիրեց աշխարը, որ մինչև իր միածին որդուն տվեց, որպեսզի ով որ հավատա նրան, չկորսվի, այլ հավիտենական կյանք ունենա։ Ահավասիկ Սուրբ խաչը, որ քրիստոնյաներիս համար մեծարժեք խորհրդանիշ է, ներկայացնում է նաև Աստծո խորին խորհրդով լի սիրո շոշափելի ճշմարտությունը։ Խաչը փրկության ճանապարհն է։ Խաչը քրիստոնյաներիս համար պատմական նշան լինելուց ավելի իր մեջ բովանդակում է վերացական և մնազանցական իմաստներ։ Խաչված Հիսուս, մեր Տերը, մարդկային եսի դեմ տարված հաղթանակի գաղափարն է արտահայտում։ Խաչը խորհրդանշանն է եսակենտրոն կյանքից դեպի աստվածակենտրոն կյանքի ճանապարհի, որն իրականանում է Աստծո կամքը մարդկային հաճույքի և անատական շահերին գերադասելով։ Այն պահին, երբ մեր Տեր և Փրկիչ Հիսուս Քրիստոս ընդունեց իր խաչը վերցնել, հանձն առավ, խաչը վերցնել իր ուսերին, ողջ մարդկությանը, համայն մարդկությանը շնորեց եսասիրության հակաթույնը, ով Հայր, ոչ թե իմ կամքը, այլ քոնը թող լինի, նշում է ավետարանիշ։ Նրանք, ովքեր կարող են նույն խոսքերը կրկնել այսօր, արդեն ձերբազատվել են տիեզերքի, իբրև իրենց սեփական ապրանքը
տեսնելու հոգեվիճակից եւ փշրելով եսի կուրքը իրենց կյանքերը հանձնել են առաջի ձերքերի մեջ, տիրոջ ձերքերի մեջ, հավատում են տիրոջ նախախնամությանը, որ ամեն ինչ տիրոջ ձերքին է, եւ տիրոջ խաչի զորությամբ մենք կարող ենք հաղթել կյանքի բոլոր դժվարությունները։ Հոգու փրկությունը ահավասիկ կայանում է այս դարձի մեջ, եւ այս իմաստով խաչը հանդիսանում է իբրև փրկության միակ ճանապարհը։ Մարդկային կեղծ եսի խաչելության մարդը գտնում է իր իսկական ինքնությունը եւ հասնում լիարատ, ճշմարիտ, արդյունավետ կյանք ապրելու կարելիությանը, որովհետեւ Աստծո եւ ուրիշների համար իրենց եսը կորցնողները միայն կարող են իրենք իրենց վերագտնել եւ ասել, որ ապրում են Աստծո փառքի համար, նրա սիրո համար։ Ինչպես որ այս համատությունն եմ ուզում անել, սերմը հողի մեջ ընկնելով իր զորությունը գտնում է ծառ է դառնում միայն այն պարագային եւ հրաժարվում է սերմ լինելուց եւ դադարում է սերմ լինելուց եւ նա ծլարձակում է եւ քրիստոնյա լինելը սելի բարեպաշտ հերոստադիտողներ խաչակրությունը նշանակում նախ եւ առաջ եւ այս խորհուրդը մեծ է եւ առանց այն յուրացնելու ոչ ոք երբեք թող չկպնդի, չկարծի, թե ըմբռնել է Քրիստոսի խաչելության իմաստը։ Միայն այս զողության խորհրդի մեջ թափանցողներն են, որ կարող են իրենց խաչերը սիրով վերցնել, ինչպես մեր Տերը վերցրեց հանձն առավ վերցնել խաչը իր ուսերին, իրենց աչքերը նույնպես պիտի հառած Քրիստոսի խորհրդավոր մահվան, պիտի ասեն, ով որ իր խաչը չվերցնի ու իմ հետևից գա, արժանի չէ ինձ, ամբողջությամբ պետք է ըմբռնեն եւ կատարեն տիրոջ այս պատգամը։ Փրկչի խոսքը քրիստոնյաներիս համար ավելի կարևոր պատգամ պիտի դառնա, քան մեր պարանոցին, որ կրում ենք այս խաչերը, խաչ կրելը։ Այս խոսքերը Պողոս Առաքյալի նման մենք էլ պետք է հասկանանք, ինչպես նա է ասում, իսկ նրանք, որ քրիստոնյաններ են, խաչ հանեցին իրենց մարմինները կրքերով ու ցանկություններով մեկտեղ։ Քրիստոսի հետ խաչ բարձրացա, այլևս կենթանի եմ ոչ թե ես, ինչպես ասում է Պողոս Առաքյալ, այլ ի մեջ կենթանի է Քրիստոս։ Եսասիրությունը, սիրելի բարեպաշտ հավատացյալներ, աշխարի ամենամեծ այսօրվա խնդիրներից մեկն է։ Խորքի մեջ մարդկությանը դեմ հանդիման եկած եւ կամ հարուցած բոլոր հարցերի արմատն է եսասիրությունը իր տգեղագույն բոլոր տեսակներով, սակայն շատ լավ գիտեն, թե բոլոր հաջողությունները, ասպետական հաջողությունները իրականանում են զողության արդյունքով։ Աստծո նկատմամբ մեր ունեցած հավատքով պետք է քաջալերվենք զողություններ անելու եւ հոգեոր այն կարգապահությամբ ապրելու, որով պիտի կարողանանք եսասիրությունը թողնել, քննադատությունը թողնել եւ մեր շուրջը եղողների հետ վարվել սիրով, անznասզողությամբ, նվիրումով եւ բաժնեկցությամբ ու զորակցությամբ, ինչի կարիք այսօր մենք առավել քան ունենք։ Խաչյալին հավատալով, մեր Տիրոջը հավատալով, խաչին փարվելով է, որ մենք կարող ենք ազատվել ու փրկվել մոլորություններից ու մեղքից ու չար սովորություններից։ Սուրբ խաչի տոնը բոլորիս համար արդնության կոչ է եւս մեկ անգամ ուղված մեզ, որ մենք մեր ընտանիքներն ու մեր անձերը խոնարեցնենք խաչի զորության առջև եւ խնդրենք խաչյալին աղոթելով, ասելով. «Քո խաչը մեզ թող պահապան լինի, ով Տեր, երբաս հոր փառքով, երևաս լուսավոր ամպերի մեջ»։ Այդ ժամանակ չլինի, որ քեզ հուսացողները ամոթով մնան, այլ քո զորությամբ մեծապես նրանք թող ուրախանան, քո առջև կանգնելով իբրև լույսի եւ ցերեկի որդիներ։ Տերը հանձնարար վերցնել բոլորիս մեղքերը իր խաչի վրա, իր աստվածային խոնարհությամբ տարածելով ձերքերը, խաչը պայծառացրեց իր արարածներին։ Եվ այսօր հարց եմ տալիս ինքս ինձ. Որդին մարդանում է սոսկ իբրև խոնարհության նշան ցույց տալու համար, որ ինքը իբրև Տեր եւ Թագավոր ունի այն կարողությունը ու զորությունը, որը կարող է իրեն մղել նման խոնարհության։ Անշուշտ ոչ միայն այդ բանի համար Քրիստոս մարդացավ, Քրիստոս մարդանում է մեզ եւ ձեզ համար, բոլորիս համար, ինչպես իրեն նախորդող սերունդների համ, այնպես էլ հաջորդների համար։ Ինչպես Պողոս Առաքյալն է ասում իր թղթերից մեկում, Տիտոսին ուղված թղթում, նա ասում է, նա եկավ, որպեսզի մենք ուրանանք անբարոշտությունը եւ աշխարական ցանկությունները։
Քրիստոս իր խաչելությամբ ցույց տվեց, թե անբարոշտության եւ թե աշխարհական ցանկությունների մահը, ինչպես առաքյալն է շարունակում, որպեսզի կարողանանք ապրել զգաստ, արդար ու աստվածապաշտ, լինենք զգաստ, որպեսզի մեր մեջ տեղ չգտնի մեղքը, նախանձը, ատելությունը եւ այն ամենը, ինչ մարդուն հեռացնում է Աստծուց, լինենք արդար հասկանալու համար, թե իրապես ինչն է պատկանում Աստծուն եւ ինչը մարդուն, որպեսզի կարողանանք Աստծունը տալ Աստծուն եւ մարդունը մարդուն։ Եվ ուզում եմ իմ խոսքը ամփոփել Սրբազան շարակնագրի հետեւյալ խոսքերով. Նշանավ ամենահաղթ խաչի վտքով Քրիստոս, պահպանյաս մեզ, մարդասեր, հաներևութ թշնամվույն, զիդու միայն ես թագավոր փառած օրդնյալ հավիտյան, իմ յուս անգամ քո գալստյանն, քո յուս անգամ գալստյան ժամանակ, հերեբիլ սուրբ նշանի, սուրբ նշանի երևմամբ, արժանի դարձրու մեզ քո ծառաներին, վերստին նորոգվելու, որովհետև միայն դու ես թագավոր, որ մի օրդնյալ ես հավիտյան։ Տիրոջ սերը, շնորը, խաղաղությունը թող միշտ ձեզ հետ լինի եւ միշտ խաչին փարված ապրեք, ինչպես ապրել են մեր սրբազան նախնիները, եւ պատգամ են թողել այդպես ապրելու եւ խաչը միշտ բարձր պահելու եւ երբեք չզլանալու, չվարանելու, խաչի մասին վկայելու եւ հետեւելու մեր Տեր Իսուս Քրիստոսի խաչյալի սրբազան օրինակին։ Աստված թող օրհնի բոլորիդ։